Ողջույն սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Խոսք երկնքից հաղորդաշարի մեջ շարունակում ենք միասին ընթերցել 91-րդ սաղմոսը։ 3-րդ եւ 4-րդ համարների մեջ կարդում ենք. «Որովհետեւ նա կփրկի քեզ որսացողի որոգայթից, չար ժանտամահից։ Նա քեզ կծածկի իր փետուրներով, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը վահանե եւ զրահ»։ Փառք Աստծուն, այս հրաշալի խոսքերի, այս հրաշալի խոստումների համար, որ մենք ունենք 91-րդ սաղմոսին մեջ, «Որովհետև նա կփրկի քեզ որսացողի որոգայթից, չար ժանտամահից»։ Աստծո սուրբ աչքը ամեն մեկիս վրա է։ Երբ որ Աստծո մարդը իր հույսը դնում է Աստծո վրա, նա անպայման նրան փրկում է, նրան ապահովություն է տալիս, նրան շրջապատում է իր սուրբ հրեշտակներով, նրան ծածկում է, ինչպես գրված է 4-րդ համարի մեջ, իր փետուրներով, նրան իր թևերի տակ ապահովություն է տալիս։ Եկեք չմոռանանք, որ ունենք Աստված, կենդանի, միակ, հզոր, մեկ Աստված եւ Սուրբ Երրորդություն, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, որը մեզ փրկում է, որը փրկում է մեր հոգիները, որը փրկում է նաեւ մեր առօրյա կյանքի մեջ, այս ժամանակավոր կյանքի մեջ մեզ տարբեր վտանգներից, թե հավիտենական փրկության, թե այն փրկությունների համար, որ մենք տեսնում ենք մեր կյանքի մեջ, Աստծուն պետք է տանք փառք ու պատիվ, հավիտյանս հավիտենից, ամեն։